ուշադրություն, աննախադեպ պանակնկալ էքստրիմի և ակտիվ հանգստի սիրահարների համար։ Ո՞տի խոշատմաս։ Սեպտեմբերի 21-ից 22-ը, 4x4 օֆրոդ ակումբը Իջևան քաղաքում, կազմակերպում է Armenia Extreme Fest 2018 խորագրով, սեպտեմբերի 21, երկ, պար և բարձր տրամադրությամբ վրանային ճամբարի կառուցում, սեպտեմբերի 22, իսկական ու բացառիկ տոն ավտոմրցաշավորների ու դրայվի սիրահարների համար, ամենամյա Multiforce 2018, երկաթյա նժույքների անզիջում պայքար, դժվար անանցանելի ու վտանգավոր ճանապարհներ, վախ, դրայվ, անսպար ադրենալին և իհարկե հաղթելու մեծ, չէ, շատ մեծ ցանկություն, նախկինում մեկ լադանիվա կամ մեկ ամենագնացի փոխարեն, այս տարի մուլտիգրուպ կոնցերնը հաղթողների համար նախատեսել է ուշադրություն, 4 լադանիվա, այո, 4 հատ լադանիվա, բայց սա էլ վերջը չէ, մուլտիգրուպ կոնցերնը սահմանել է խոշոր դրամական պարգևներ, մասնակից երկրներ, Հայաստան, Վրաստան, Ռուսաստան, Իրան, Բելարուս և անակնկալ առաջին անգամ մրցաշավորդներ այլ երկրներից, դե իսկ ավտոդրայվի անձնակազմը անելու է ամեն բան, որ սալու ամենահետաքրքիրն ու դիտարժանը։ Եվ այսպես, սեպտեմբերի 21-ից 22-ը, քաղաք Իջևան, մուլտիգրուպ կոնցերնը հրավիրում է բոլոր ավտոմրցաշավորդներին ազնիվ ու արդար մրցակցության, 4 լադանիվաները սպասում են հենց ձեզ, իսկ այս դիտարժան իրադարձությունը կլուսաբանի միմիայն ավտոդրայվը և միմիայն կենտրոն հեռուստաընկերությունը։